Հիմա մյուսը ինչի մասին ես շատ ուզում եմ խոսել եւ ուզում եմ դիմել նաեւ Ռուսաստանի նախագահին, Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի դեսպանին, փորձեմ ճիշտ ձևակերպել իմ մտքերը։ Նախ ներկայացնեմ ինչի մասին եմ խոսելու։ Սիրելի հայրենակիցներ, երեկ էր դիտեցի Ազատություն ռադիոկայանով Խզմալյան Տիգրանի, սրա անունն էլ պիտի փոխել։ Ազգանունը բան չեմ ասում, բայց անունը եղբորս անունն է, ասենց խայտառակություն չէր կարելներ։ Մեկի անունը իմ ազգանունն է, մեկի անունը եղբորս Տիգրան Մեծի անունն է։ Վերջը, այս Տիգրան Խզմալյանը ուրեմն մի հայտարարություն է արել, շատ հետաքրքիր, դա ինքը շատ հայտարարություններ է անում, բայց հայտարարությունը վերաբերվում է նրան, որ պետք է Ռուսաստանի դեմոնիզացիա անել։ Ադրբեջանի դեմոնիզացիա, դե Ադրբեջանը արդեն ձեմն է, իրեն դեմոնիզացիա անելու անհրաժեշտություն մենք չունենք, եթե Տիգրան Խզմալյանի սիրելի Ուկրաինան պաշտպանում Ադրբեջանին, բայց Տիգրան Խզմալյանը ասում է, որ Ադրբեջանի դեմոնիզացիա պիտի անենք, սա մի տեսակ դրամաբանության մեջ չի տեղավորվում։ Но я хочу обратиться к президенту Российской Федерации Владимиру Владимировичу Путину и послу в Армении Российской Федерации господину Копыркину. Господа, у нас в Армении есть такая партия, называется Европейская партия. И президент этой партии, так называемый политический деятель Тигран Хазмалян. Я уверена, что вы знаете, может быть, Путин не знает Хазмалян, но я уверена, что господин Копыркин знает о нем. Значит, по телеканалу «Свобода», которую вы назвали террористической, если не ошибаюсь, в Российской Федерации, и просто выгнали, в Армении вы знаете, что тоже есть вот этот телеканал «Свобода», называется на армянском «Азатутюн». Значит, по этому телеканалу так называемый политический деятель Тигран Хазмалян на днях выступил и сказал, что мы должны демонизировать Россию. Мы должны демонизировать Азербайджан, тот Азербайджан, который стоит рядом с Украиной, они вместе, да, братья. И мы должны демонизировать Азербайджан и поставить рядом с демонизированной Россией. Я хочу вам сообщить, что я не прорусская, я не проамериканская, я не проевропейская, не прокитайская, я проармянская. Я армянка, я мать, и я не хочу, чтобы Армения потеряла свою свободу. Мы боремся за свободу своей нации и своей родины. Но то, что творят эти противорусы, это неприемлемо ни для меня, ни для моей команды, ни для моих друзей и не для большинства армян. Господа политики, я хочу попросить, чтобы вы занимались вот этим господином Хазмаляном, потому что этот человек приводит к тому, что армянская нация и Армения, Республика Армения, стояли против России. В том положении, в котором мы находимся сейчас, это неприемлемо. Это грозит существованию нашей нации и нашей республики. Я хочу вам сообщить, что никогда в жизни я не продам свободу своей родины. И вот такие люди, как господин Хазмалян, он продает мою свободу. Я не знаю, Франции продает, Америке продает, там, Европе продает. Для меня это не имеет значения. Не имеет значения также продажа моей родины России. Но мы, как две братские народы и как союзники во многих сферах, мы должны понимать, вот, ну, я уверена, вы понимаете, но мой народ тоже должен понимать всю серьезность этой ситуации. И в этой ситуации роль России, российской политики велика и очень важна. Я не вижу тех шагов, которые
по моему мнению, должна принимать российская сторона, чтобы наши отношения не пошли на нет. А вот проевропейский Тигран Хазмалян и его сотрудники, его политические друзья делают все возможное, чтобы демонизировать Россию в глазах и армянского народа, в глазах и европейских народов, и всего мира. Так что вот я хочу, чтобы российская сторона активно действовала, но также и прошу, и сообщаю, что мы не позволим, чтобы кто-то покупал нашу свободу. Вот, спасибо за ваше внимание. Ես էլ ինչ վերաբերվում էր Խզմալյանին, այսօր չխոսեցի իհարկե առողջապահության նախարարությունից, կարծում եմ, որ ցավոք սրտի մենք էլ այդ նախարարությունը չունենք, և այլևս դրանց մասին խոսել իմաստ չունի, դրանք թալանչիներ, գրփող, գրանտակեր, անհայրենիքներ են, նույն կարգավիճակում է նաև կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը, սիրելի հայրենակիցներ, մենք ցավոք սրտի այլևս չունենք պետություն. Ինչպես Նիկոլն էր ասում, պատերազմի օրերին պարտիզանական ջոկատներ պետք է կազմեն, ես այս միտքը նույնպես կիսում եմ իր հետ, ես կարծում եմ, այդ կարծիքն ունեմ, հա, վերլուծության արդյունքում, որ ապրիլի սկզբին ուկրաինական այս պատերազմը, այս իրավիճակը կհանգուցալուծվի, և Ուկրաինայի նախագահ Զելենսկին կապիտուլացիայի փաստաթուղթ կստորագրի, շատ հիշում եմ, այս վերջերս իմ էջում էլ հրապարակեցի, ուրեմն Ուկրաինայի շենքերի, փլված շենքերի ֆոնին թավջութակահարը նվագում էր, ճիշտ և ճիշտ այնպես, ինչպես մեր Ղազանչեցոցում էր նվագում, սա տանում են նրան, խնդրեմ հաշվարկը կարող եք առնել, թե այդ թավջութակը որ օրը նվագեցին, ըստ օրերի ամեն ինչ համընկնում է, և ի վերջո Զելենսկին այն հայտարարությամբ է հանդես գալու, որ ինքը, չգիտեմ, քանի տասնյակ հազար զոհ տվեց պաշտպանելու համար մնացած միլիոնավորներին։ Ու այս ձևով Խզմալյան, Մզմալյան, ի դեպ մոռացանշեմ, հա, որ Խզմալյանը այդ իր հայտարարություն ժամեր առաջ հանդիպել էր Փաշինյան Նիկոլին, այսինքն սա, սիրելի հայրենակիցներ, պետական քաղաքականություն է, տարվում է դրան, բայց մենք չենք ուզում, որ մենք որևէ մեկի հետ թշնամի լինենք, մենք ունենք երկու հսկա թշնամի, Ադրբեջանը և Թուրքիան, որի հետ Սուքյասյան Խաչատուրը ուզում է ախպերություն անի, բայց մարդկանց մղում է նրան, որ մենք թշնամի լինենք մեր մնացած բարեկամների հետ, և մենք պետք է բոլորի հետ, բացի Թուրքիայից ու Ադրբեջանից, նորմալ դիվանագիտական հարաբերություններ հաստատենք հանուն Հայաստանի Հանրապետության։ Սիրով։ Thank you.